4 3 3 դասավորությունն է, ինչպես նկատեցիք, բայց սա այս ամեն ինչ իհարկե պայմանական է մեզ մոտ, որովհետև բոլոր ֆուտբոլիստները ժամանակի ընթացքում փոխում են իրենց դիրքերը։ Եվ այսպես 1 տարկաց է հանդիպումը, 0 էր ռուսաթաղտակին բնականաբար, եւ կարող ենք անցնել մրցող թիմերի կազմերով։ Հարված գրետեվի, հարված եւ հրաշալի է խաղում այստեղ Եվգենի Կոբոզևը, կարողացավ կորցրեցին գնդակն Արարատի ֆուտբոլիստները, հարված դարպասին հեռար, հարված Ազոկար, հարված դարպասին, այս սա արդեն ինչ որ նման է։ 5 րոպե, Սինյավսկի Մելքոնյան հրաշալի փոխանցում է, Հակոբ Հակոբյան ազատ էր, հարված ինչի համար։ Չարաշահում են անհատական խաղը, այստեղ երկուսն էլ լավ հարվածների են տիրապետում, բայց Լուկմանը ավելի ուժեղ հարված է կատարում։ Քիչանց կմեկնարկի Բարսելոնի խմբի առաջնության 18-րդ տուրի վերջին հանդիպումը, ահա մեկնարկեց երկրորդ կեսը ավելի ճիշտ, Արարատ Ուրարտու հաշիվը չի բացվել 0-0, նշեմ, որ Արարատի կազմում տեղի է ունեցել փոփոխություն, Իգոր Գաբրիելն է դուրս եկել խաղադաշտ, ձախ թևով շարժում է առաջ, կատարում փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, Խուան Ազոկար վտանգավոր է, հարված բարձր է ստացվում հարվածը, իտալիանական 200-րդ հանդիպումն անցկացրեց, հարված եւ գոլ, խնդրեմ, հաշիվը բացված է, ես ընդամենը ուզում եի ասել, որ եթե Ուրարտուն գնդակ բացթողնի, դա կլինի 700-րդ բացթողած գնդակը Բարսելոնային խմբի առաջնություններում, թվերը շատ են, եւ ահա 700-րդ գնդակը ընդունեց սեփական դարպասը Ուրարտուն, վերջապես ստացվեց կոմբինացիոն խաղ, Դավիթ Խուրցիձեն միայնակ ներխուժեց Տուգանային, որը արդեն աչքի ընկել Հայաստանի առաջնությունը նման գոլով, փոխանցում, սա ոչ փոխանցում էր, ոչ էլ հարված էր, հարված էր ավելի շատ, շրջանցեց, բայց վերջում բաց թողեց գնդակը շատ, Ռամիրես փոխանցում Տուգանային հրապարակ, հարված դարպասին, փոխանցում եւս մեկ, վտանգավոր փոխանցում էր դեպի Տուգան, Ռամազան Իսայևն է գնդակով, փոխանցում դեպի կենտրոն, եւ այստեղ նորից Դեդեչկոն բաց թողեց գնդակը, վտանգավոր է, հարված բարձր է, բարձր է հարվածում այս դրվագում, վերջին րոպեն, վերջին րոպեն, տեսնենք որքան կավելացնի մրցավարը, իսկ հիմա կարելի է լուծել հանդիպման դրվագը, հանդիպան ելք, Այվազյան փոխանցում, շանս է, սա հրաշալի հնարավորություն է, հարված եւ հիմա ոչ, որսում է գնդակը, որսում է այս դրվակում Եվգենի, տեղի ունենալու Հայաստանի առաջնության 19-րդ տուրը, բայց արդեն լրիվայլ ձևաչափով, եւ վերջ, բարեկամներ, ավարտված է Արարատը ծանրագույն խաղում, հաղթանակ է տանում Ուրարտուի նկատմամբ, այսքանով ավարտվում է